Օրինից առ ատումների մասին, թվերի տեսքով, գումարային տեսքով, այդ ստվերային շրջանառությունը, ինչ թվերի մասին է խոսքը։ Ըստ տարբեր փորձագիտական գնահատականների, երկար տարիներ խոսքը գրում է տարեկան 500,000 քառակուսի մետրից մինչև 1 միլիոն քառակուսի մետր։ Թվերով շուկայական գնով դա ինչ, օրինակ այս պայմանությամբ դա ինչ թվեր է։ Եթե 1 միլիոնը բազմապատկեք 40 դոլարով, օրինակ 40 միլիոն դոլար շրջանառությամբ։ Փող ոստիկանապետը ասաց, որ օպերատիվ տեղեկություններ կան, ովքեր են այդ ստվերային բիզնեսում կանգնած, հետևում կանգնած մարդիկ, անուններ չհնչեցրեց։ Դուք ոլորտում ոլորտի ըստ քաջատեղիակ մարդ եք ոլորտից, կարող եք դուք ասելու մասին է խոսքը։ Բոլոր տեղեկատվությունը, որ մենք ունեցել ենք վերաբերվի դա կոնկրետ անձանց, վերաբերվի մեքենաների, վերաբերվի բազմաթիվ այն տեղեկատվության, որը առնչվում է այս կամ այն կերպ անտառահատումներին, ամբողջ անտառահատումներին, ամբողջությամբ փոխանցվել և ամենօրյա ռեժիմով փոխանցվում է իրավապահման։ Իմ հարցը այդ չէ, ես ասում եմ դուք ոլորտի սկզբնակիցները։ Անուն որևէ մարդու, այն բոլոր մարդիկ, որոնց հետ կապված, գիտեք, Սյունիքում բազմաթիվ տասնյակ անտառապահեր, անտառապետեր, մասնաճյուղերի ղեկավարներ, այդ մակարդակով քրեական գործեր կան, բայց եթե անձը, որը որ պետք է լինի այդ ամբողջ համակարգի հետևում կամ համակարգերից մեկի հետևում, դա իրավապահ մարմինների կողմից ներկայացվող տեղեկատվությունը պետք է լինի, որպեսզի ուղղակի ես առանց որևէ հիմնավորվածության որևէ անոն չնշեմ, որտեւ չեմ կարծում, թե ես ունեմ այդ իրավունքը։ Կան նախարար կատեգորիաների եւ զբաղություն շրջանառում են տեղեկությունները, որ հիմնականում բարելափայտ կամ ընդհանրապես փայտանյութը եւ կողմիկի դեմ այլ շինարարության համար Վրաստանը նաեւ արտահանում դուքն եք այդ տվյալներ եւ արդյոք դրանց իրավապահները քննարկում են այդ վարկածը։ Փայտանյութի արտահանման համար կար նախկինում որոշակի կարգ, թե ինչպես է արտահանվում, որոշակի թույլտվությունների համակարգ, բայց սա հիմնականում ներքին շուկայում եւ արելափայտ եւ շինափայտ, եւ նաեւ գիտեք, որ շատ տարածված է, որ ածուխ են իրական ածուխ են սարքում, եւ այդ ծավալները նույնպես փայտի գալիս է այդ հատումներից։ Նայեք, թիվը, օրինակ 19 թվականի համար օրինական հատումների ծավալը, որը սանիտարական լուսավորության հատման այդ խնամքի հատումներն են, որը մեր մասնագետների ներկայացմամբ դա միայն անտարի համար անհրաժեշտ ծավալն է, որ կարիքա, դա 17,000 քառակուսի մետր է ընդհանուր։ Այսինքն մնացած այդ մեծ ծավալը, որի մի մասը անտարամերձ համայնքներում է, մի մասը ոչ անտարամերձ համայնքներում է, մի մասը գնողունակն է, մի մասը ոչ գնողունակն է, դա ձևավորվում է հիմնականում ապօրինի հատումներից, ինչպես նաև մի որոշակի մաս բանից, սեփական տարածքներից, բայց դա շատ, թիվը դուք շատ ճիշտ ասեցիք, այդ մեծ շրջանառությամբ ստվերային հսկայական կառույց է, որի դեմ այս բոլոր փոփոխությունները եւ կադրային եւ ոստիկանության տեսչական մարմինների աշխատանքի եւ այն օրենսդրական փոփոխությունները, որ ես նշեցի նիստի ժամանակ, դա միտված է, որպեսզի այս համակարգը ուղղակի ջարդվի։ Հասկանալ է իշխանությունը փոխվել, բայց ինչու նախինում այդ մասին չգիտեմ։ Եվ այն ժամանակ ծրագիր առաջարկվեց, որ քաղաքացին այդ տարածքի բնակիչների համար այլ ընտրանք առաջարկվեց, գիտեն ինչ ծրագրեր, որ անտառը իրենց ուսը չլինի։ Ես ուզում եմ մի բան հստակ պարզաբանեմ, նախկինում ես որտեղ եմ աշխատել և ինչ պարտականություն եմ ունեցել։ 2011 թվականին ես աշխատել եմ բնապահպանության նախարարությունում առաջատար մասնագետ, գլխավոր մասնագետ և միջազգային ծրագրերով։ Իմ գործառույթների շրջանակներում
ես արել եմ, այն ինչ որ պետք է անեի, բայց համակարգը ապօրինի անդգամ 17-ից 18 երբ որ ես փոխնախարար եմ եղել, ես չեմ համակարգել այդ ոլորտները եւ պատասխանատուն չեմ եղել ընդհանուր առմամբ, չնայած նաեւ պատասխանատվություն եմ կրում անկախ նրանից, թե համակարգել եմ, թե ոչ։ Հիմա ոլորտի պատասխանատուն ես եմ եւ այն բոլոր գործողությունները, որ մենք անում ենք, դա օրենսդրականը կլինի, դա համագործակցություն իրավապահ մարմինների հետ, ես անձամբ պատասխանատվություն եմ կրում մեր կատարած աշխատանքների համար։ Օրենսդրական փոփոխությունը ինչու ավելի վաղ չեն նախաձեռնվել, փաստորեն ստացվում է երկար ժամանակ շարունակել պետությանը վնասվածքը։ Որովհետև համակարգ կամ այնպես էր կառուցված, որ մարդիկ նաև, ովքեր ներգրաված են եղել ապօրինի անտահատումների գործընթացի, նաև որոշակի ազդեցություն են ունեցել օրենսդրական գործընթացների վրա։ Չի եղել համապատասխան շահագրգռվածությունը կարգավորել եւ պարզիչ կախարդելիչ մեխանիզմը սարքել բավարար, որպեսզի մարդիկ 50 անգամ մտածեն, նոր որոշեն մտնեն անտարբեր։ Պարոն նախարար, ինչ է արվում, որպեսզի այդ թվերի տեսքով կարող եք ներկայացնել հեղափոխությունից 1 տարի անց, ինչ է արվել եւ ինչ թվեր մենք ունենք այս պայդրության, որպեսզի ապօրինի, դուք նշեցիք մինչեւ 1 միլիոն խորանարդ մետր ապօրինի ծառայատու, կարող եք թվեր ներկայացնել, դինամիկան կներեք հարցը ավարտեմ, դինամիկան որողությամբ եմ ասում, ինչ թվեր մենք ունեինք 1 տարի առաջ, հիմա ինչ թվեր են։ Ես կարող եմ ասել, որ Սյունիքի անտարտտեսություններում հիմնականում անտարհատումներ չկան։ Մեծ ամասամբ այո, նվազել են էականորեն, իսկ Հյուսիսում, Տավուշում եւ Լոռում մի քանի խնդրահարույց անտարտտեսություններ կան, որոնցից մեկ օրինակ նույն Այջևանի անտարտտեսությունն է, որտեղ ընդ որում մենք մոտ 10 օր առաջ կադրային փոփոխություն ենք արել։ Ղեկավարին փոխվել։ Փոխվել, այո, ղեկավարը փոխվել է եւ այլ ղեկավար է։ Եվ դուք դրանով եք նաեւ բացատրում, որ այս մարտիկ դուրս են եկել փողոց, որտեղ այլևս չեն կարողանում ապրել։ Այո, այս ամբողջ գործընթացը կապված է մի քանի գործոնների հետ։ Մեկը, որ թուղթը, որը նախկինում տրվում էր եւ հնարավոր է անտարհատման տոմսը, հնարավոր է ամիսներով շրջանառել եւ մեկ թղթով անընդհատ փայտանել նաեւ այդ ապօրինի մեխանիզմով իրականացնել, հիմա այդ կետերը, որ դրված են, այդ թղթերը վնասվում են կամ ստորագրվում են, որպեսզի երկրորդ անգամ չօգտագործվի։ Երկրորդը այդ օրենսդրական փաթեթը, որը առաջի անգամ Հայաստանում անտարային ոլորտում խստացնող կետեր են ավելացվել, դա կվերաբերվի խմբակային գործունեությանը, որպեսզի անթաչասեն կտրողը մեկն է, բայց հետևը երկրորդը, քրեական գործը վերաբերվել է խմբակային, արդեն ուժի մեջ է մտել, դա ազգային ժողովը ընդունվել է, ընդունել է ընդ որում միաձայն այս պահի նախագահի աշխատակազմում եւ առաջկա 1-2 օրվա մեջ օրեքի ուշ կստար։ Մեկ անգամ եթե ապօրինի անտարհատում են անում վարչական կուղան, դա մի բաղադրիչնա, թողեք երկրորդ անգամ քրեական պատասխանատվություն, մի կետով կարգավորումը, նախկինում վարչական իրավախախտումը կարելի էր անել անսահմանափակ, այսինքն փայտը կտրեցիք, ձեզ բռնեցին, ձեր փայտի ծավալը 200 000 դրամից քիչ էր, նաև մեխանիզմով էր քիչ ցույց տրվում, ձեզ վարչական ուժի ենթարկեցին, դու գնացիք հաջորդ օրը, նույնպես եկաք երրորդ օրը, հիմիկվա փոփոխություններով 1 տարվա ընթացքում երկրորդ արդեն վարչականը, դա քրեական է։